մարտի 1-ի օրինակն եք բերում, ասում եք գլխավոր բանը, մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Նիկոլ Փաշինյանը մարդկանց բան արել, ուղղորդել է ոստիկանական զորքերի վրա եւ գնացել է եւ բախումներ արել եւ այդտեղ մարդիկ են սպանվել։ Տղերք, չեք պատկերացնի հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից վահաններ ու մահակներ եք։ Լիքը! Լիքը հարյուրավոր! Քար կլինի, չգիտեմ, աղբաման կլինի, ես ձեզնից յուրաքանչյուրին կոչ եմ անում ունենալ ձեռքին ինչ-որ բան ինքնապաշտպանությունը կազմակերպելու համար։ Կլինի փայտ, կլինի քար, չգիտեմ ինչ։ Այո! Մի րոպե, վտանգավոր подкрепление ապեք։ Դարձեալ Փաշինյանի ձայն է հնչում արդեն բարիկադներից չհեռանալու կոչով։